Քանի որ հարաբերությունների ոլորտը ամենահետաքրքիրն է եւ մարդկանց մեծամասնությանը հետաքրքրում են իրենց զուգընկերներն ու զուգընկերուհիները կամ իրենց կյանքի ուղեկիցները, այսօր անդրադառնալու ենք համատեղելիությանը եւ հարաբերությունների ծրագրին այս դեպքում, եւ ուզում եմ երկու թվերի մասին խոսել, որոնց հետ հարաբերություններ կառուցելիս մենք ունենում ենք դժվարություններ։ Եւ ինչ եք կարծում, դրանք որ թվերն են։ Յուրաքանչյուր ամսվա 8-ին, 17-ին եւ 26-ին ծնված մարդիկ, ինչպես նաեւ 4-ին, 13-ին, 22-ին եւ 31-ին ծնված մարդիկ։ Այս մարդկանց հետ մենք չենք կարողանում ճիշտ հարաբերվել, որովհետև 8-երի դեպքում պատճառ հետևանքային կապ է եւ նրանք ընդամենը մարդու հետ շփվելու ժամանակ պահանջում են, որպեսզի արդյունք ցույց տան իրենց, իսկ 4-երը շատ ընկերասեր են եւ առաջին փուլում նրանց համար ոչ թե ընտանեկան փոխհարաբերություններն են, այլ ընկերները։ Այս տեսանյութի մեկնաբանության դաշտում գրեք, թե դուք արդյոք ձեր հարաբերություններում հանդիպել եք 8-ին, 17-ին եւ 26-ին, 4-ին, 13-ին, 22-ին եւ 31-ին ծնված մարդկանց եւ ինչպես եք կարողացել նրանց հետ կառուցել ձեր փոխհարաբերությունները։